Արցախում 19-ամյա զենծառայող է մահացել հրազենային վիրավորումից։ Մայիսի 10-ին ժամը 18:25-ի սահմանում Պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում դեռևս չպարզված հանգամանքներում մահացու հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 2001 թվականին ծնված Սասուն Սուրենի Մարգարյանը։ Այս մասին հայտնում են Արցախի Պաշտպանության բանակից։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Իսկ ահամլուրը Իմլյատվական կայքի մանրամասներ են հայտնի դարձել զինծառայող Սասուն Մարգարյանի մահվան դեպքից։ Լրատվականը գրում է, որ իրեն հասած տեղեկությունների համաձայն Պաշտպանության բանակի պահպանության տեղամասում վիճաբանություն է եղել, զինվորները ճիշտ ու սխալի հարց են լուծել։ Ավելին, զինվորների վիճաբանությունից տեղյակ է եղել դիրքի ղեկավար կազմը, սակայն դատելով իրավիճակից որևէ միջամտություն չեն ցուցաբերել, ինչի արդյունքում զինվորը նախնական տեղեկություններով ինքնասպան է եղել։ 17 խախտում երեխայի վրա երթ։ Մոսկվայում 18 մարդու մահվան պատճառ դարձած վթարից հայտնի Հրաչյա Հարությունյանին նորից են դատում։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի կենտրոն նստավայրում մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ ավարտվել է Հրաչյա Հարությունյանի գործի դատական քննությունը։ 1967 թվականին ծնված Հրաչյա Հարությունյանի անվան շուրջ մեր հանրապետությունում մեծ աղմուկ էր բարձրացել կապված Ռուսաստանի մարիա քաղաքում տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային ողբերգական պատահարի հետ։ Հիշեցնենք, որ 2013 թվականի հուլիսի 13-ին Հրաչյա Հարությունյանը Մոսկվա քաղաքում իր վարած կամազով երթևեկելու ժամանակ վթար էր թույլ տվել, որի հետևանքով 18 մարդ մահացել էր, մի քանիսը ստացել էին տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դրանից հետո Հրաչյա Հարությունյանին մոսկովյան դատարան էին տարել ծաղկավոր խալաթով, ինչը որպես մարդու արժանապատվության նվաստացման դրսևորում հառաջացրել էր մեր հայրենակիցների վրդովմունքը։ Հրաչյա Հարությունյանը մեղավոր էր ճանաչվել և դատապարտվել էր 6 ամիս ազատազրկման 3 տարով զրկվելով տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից։ 4 տարի 1 ամիս Ռուսաստանում պատիժը կրելուց հետո 2017 թվականի կեսերին Հրաչյա Հարությունյանը տեղափոխվել էր Հայաստան, հետագա պատիժը Հայաստանում կրելու նպատակով։ Վերաքնիչ քրեական դատարանի 2018 թվականի հուլիսի 11-ի որոշմամբ Հրաչյա Հարությունյանը վաղաժամկետ ազատ էր արձակվել հիմնական պատիժի մնացած մասը կրելուց, նրա նկատմամբ նշանակվել է փորձաշրջան։ Պատիժը չկրած մասի չափով և նա ազատ է արձակվել, բայց նրա նկատմամբ սահմանված լրացուցիչ պատիժը 3 տարով տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկվել է, շարունակել է մնալ օրինական ուժի մեջ։ Եվ ահա ազատումից հետո Հրաչյա Հարությունյանը դիմել է ոստիկանություն, վարորդական վկայականը վերականգնելու նպատակով ստացել է վարորդական վկայական B և C կարգերի։ Եվ ահա դատական ակտում արձանագրված է, որ Հրաչյա Հարությունյանը իրազեկված լինելով, որ 3 տարով զրկված է վարորդական իրավունքից, միևնույն ժամանակ ունենալով առողջական խնդիրներ և չկարողանալով այլ աշխատանք գտնել և հոգալ ընտանիքի կարիքները, իր Mercedes-Benz մեքենան շահագործել է որպես տաքսի, այդ ընթացքում մի քանի անգամ խախտելով ճեք համապատասխան պահանջներ է։ Բացի դրանից, նա 2019 թվականի հոկտեմբերի 11-ին Երևանի Տիգրան Մեծ Պողոտայի սկզբնամասում հետիոտնային անցման գծանշանների վրա իր Mercedes-Benz մեքենայի առջևի հատվածով վրա երթի է ենթարկել մի տղա երեխայի, բարեբախտաբար ծանր հետևանքներ չեն եղել։ Դատարանում Հրաչյա Հարությունյանը զղջացել է կատարվածի համար, խնդրել է իր նկատմամբ մեղմ վարվել։ Դատարանը նրան մեղավոր է ճանաչել տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից զրկված լինելով տրանսպորտային միջոց վարելու համար, դատապարտել է տուգանքի 200,000 դրամի չափով։ Հրաչյա Հարությունյանը 1 տարի 6 ամիս ժամկետով զրկվել է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից։ Այս զրկման ժամկետում առկա է նաև մասնակիորեն գումարված լրացուցիչ պատիժը, որը նշանակել էր Ռուսաստանի Դաշնության դատարանը։ 9 քառակուսի մետրանոց սենյակում 4 հոգու ներկայությամբ տղայիս սպանել են։ ՄԵԴ-ը վճիռ է կայացրել հոգուց սպանված զինվորի մոր։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վճիռ է կայացրել Անահիտ Մկրտչյանը ընդդեմ Հայաստանի գործով։ Այս մասին գրում է Առաջին Լրատվական կայքը։ Դիմումատուի 22-ամյա որդին Արայք Ավետիսյանը, որն ավարտել էր Պետհամալսարյանի Աստվածաբանական ֆակուլտետը, 2000 թվականի հունիսին զորակոչվել էր բանակ, իսկ 2001 թվականի հոկտեմբերի 1-ին սպանվել էր գլխին
արձակված կրակոցից։ Այս պանության համար ոչ ոք պատասխանատվություն չի կրել։ Միևնույն ճրել է, որ այս գործով խախտվել է դիմումատուի որդու զինվորի կյանքի իրավունքը։ Զինվորի սպանությունից հետո քրեական գործ է հարուցվել, որի քննության ընթացքում տուժողի ծառայակից Կարեն Սն մեղադրվել է անզգույշ սպանության համար։ Հետագայում Կարեն Սն արդարացվել և ազատ է արձակվել, իսկ 2009 թվականի փետրվարի 10-ին քննիչի որոշմամբ քրեական գործի վարույթը կասեցվել է սպանությունը կատարողի անձը հայտնի չէ լինելու հիմքով։ Զինվորի մայրը ներպետական բոլոր ատյաններից պահանջել է բացահայտել որդու սպանությունը պատժել մեղավորին, սակայն արդյունքի չի հասել։ Տուժող կողմի տեղեկություններով Արայիկ Ավետիսյանը դիտավորյալ սպանության զոհ է, նրան սպանելու համար մայրը կասկածում է գումարտակի հրամանատարին։ Ծառայության ընթացքում մորը գրած նամակներում այդ հրամանատարի վերաբերյալ Արայիկը ասել է, թե նա սադիստ է։ Արայիկը խնդրել է փոխել իր գումարտակը, ծնողներին նույնիսկ հաջողվել է փոխել գումարտակը, բայց նախկին գումարտակի հրամանատարը նրան հետ է տարել իր գումարտակ։ Արայիկ Ավետիսյանը մեկ ամիս բուժվել է հոսպիտալում, այնուհետև նրան արձակուրդ են տվել ծառայությունից։ Արձակուրդից վերադարձող զինվորը ըստ ուժողի մոր գումարտակում ընդունված կարգի համաձայն տնական օղի և $100 պիտի տաներ գումարտակի հրամանատարին։ Արայիկը արձակուրդից հետո տարել է տնական օղի և 15,000 դրամ, ավել գումար չեն ունեցել։ Եվ ահա ըստ Արայիկ Ավետիսյանի մոր գումարտակի հրամանատարը իր որդուն 4 հոգու ներկայությամբ 9 քառակուսի մետրանոց սենյակում ծնկի է իջեցրել, ատրճանակով խփել է գլխին, հետո մի քանի քայլ հետ է գնացել և կրակել է Արայիկի գլխին, սպանելով նրան։ Այս մասին ցուցմունք է տվել ականատես զինվորը, որը հետագայում հրաժարվել է ցուցմունքից, իսկ այնուհետև այդ վկան հեռացել է Հայաստանից և նրան այլևս չեն կարողացել գտնել ու պարզել, ի վերջո ճիշտ թե սխալ ցուցմունք է տվել։ Զինվորի մայրը տարակուսանք է հայտնում, որ 9 քառակուսի մետրանոց սենյակում 4 հոգու ներկայությամբ իր որդին սպանվել է և հնարավոր չի եղել մեղավորին հայտնաբերել և պատժել, ինչ որ պատճառով մեկը մյուսին սատարելով և գործի քննությունը կառուցելի սկզբունքով ձախողելով այն փակուղի են տարել։ Կորոնավիրուսից մահացած 69-ամյա տղամարդը ունեցել է քրոնիկական հիվանդություններ։ Վերջին մեկ օրում կորոնավիրուսից մահացած անձը 69-ամյա տղամարդ է, այս մասին հայտնում է առողջապահության նախարարությունը։ Ըստ հաղորդագրության տղամարդն ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Եվ ահա մայիսի 11-ի ժամը 11:00-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 3392 դեպք, որոնցից 1359 առողջացած, 46-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 1970 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 32561 թեստավորում։ Այսպիսով ունենք կորոնավիրուսային հիվանդությամբ հաստատված 79 նոր դեպք և 34 առողջացած։ Լոռու մարզի 37-ամյա բնակիչը ծեծել է զոքանչին, ապաշանը բաց է թողել նրա վրա, տարեցկինը մահացել է։ Շամշանքոմի տեղեկություններով ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողների կողմից որոնվում է Լոռու մարզի Ծաթեր գյուղի բնակիչ 37-ամյա Գուրգեն Գևորքյանը։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վերջինս կասկածվում է մայիսի 1-ին իր կնոջ մորը դաժանաբար սպանելու մեջ։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով պարզվել է, որ տարիներ առաջ անհիմն հոգեբուժարան ուղարկելու վրեժի, ինչպես նաև իրեն և երեխաներին անիծելու պատճառներով Գուրգեն Գևորքյանը մայիսի 1-ին ժամը 20-ի սահմաններում ծեծել, այնուհետև հոշոտելու համար իրենց տան հովվաշան կապը արձակել է, տարել է տուն և բաց է թողել կնոջ մոր 78-ամյա Գյուլասար Մախսուդյանի վրա, ինչից հետո շունը հոշոտել է տարեց կնոջը, ով էլ ստացված վնասվածքներից մահացել է։ Դրանից հետո Գուրգեն Գևորքյանը կեղծ ալիբի է ստեղծել, որ իբրև շունն է դրսում արձակվել Գյուլասար Մախսուդյանի վրա և ինքը հազիվ կարողացել է կնոջը շան երախից դուրս բերել և տեղափոխել Tun. Պարոն Թաթյան, հարցս վերաբերվում է երեխաների որդեգրման գործընթացին, դուք համապատասխան գլխի, համապատասխան ենթագլխում դրան անդրադարձել եք։ Վստահաբար գիտեք, որ անցած տարի մի աղմկահարույց քրեական գործ արուցվեց, ըստ որի այլ երկրների քաղաքացիների կողմից կատարվել են ըստ այդ քրեական գործի ապորինի որդեգրումներ և ինչպես ժողովուրդն է ասում, երեխաներ են վաճառվել։ Հետևում եք այս գործին, ինչ է կատարվել, ինչ է կատարվել նախկինում, ինչ պետք է արվել, որ չի արվել և ինչ է կանում հիմա։ Սա պատահական չեմ ասում, որովհետև դեռևս Հայոց ցեղասպանության օրերին Հայ ֆիդայական շարժման առաջնորդ զորավար Անդրանիկի և Հայ մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ջանքերով
կազմակերպվեց մեկ հայ, մեկ ոսկի ծրագիրը, ըստ որի հազարավոր հայ երեխաներ ոսկով գնվեցին թուրքերից։ Եվ պարզվում է, ըստ այս քրեական գործի, չանցած 100 տարի Հայաստանում փողով ոսկով երեխաներ են վաճառվել։ Ընդ որում վաճառվել են մի իշխանության ժամանակ, ով իրեն հրճակել էր ազգային պահպանողական արժեքների կրող։ Առհասարակ այս գործընթացում երեխաների իրավունքների պաշտպանության մասին ձեր գնահատականը կուզենայի լսել։ Պարոն Պապուհան, կարևոր հարցադրում եք անում, որովհետև երեխաների իրավունքների պաշտպանության ռիսկային կողմերից են համարվում այդ թվում միջազգային պրակտիկայում որդեգրումների հետ կապված հարցերը և այն, թե որքանով է պաշտպանված որդեգրման ինստիտուտը։ Այո, կա քրեական վարույթ հարուցված, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում նույնպես կա այդ առումով հարուցված վարույթ, մենք ուղարկել ենք նաև քրեական հետապնդման մարմիններին համապատասխան հարցումներ, ուսումնասիրությունները կատարվել են, դրանք այնքանով, որքանով ստացվել են, զեկույցում տեղ գտած են։ Ինչ վերաբերվում է խնդիրների նախկինում, դուք ճիշտ եք ասում, այս ոլորտը եղել է ոչ պատշաճ ուշադրության ներքո, այո, և նաև շատ դեպքերում անտեսված, այդ պատճառով նաև այստեղ այդ կուտակված խնդիրներն են, այսպես ասեմ։ Մնացածը ինչ վերաբերում է ձեր գնահատականներին, դրանք կարծում եմ հենց այդ կերպով, որ հնչեցրիք, պետք է նաև քրեական վարույթի առարկա հանդիսանան, և ես ինձ մոտ նշումներ արեցի այն շեշտադրումների հետ կապված, որ դուք արեցիք, որպեսզի նաև հետևենք հենց այդ դիտանկյունից։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ, ես կցանկանայի, որպեսզի այս մասով դուք գործուն մեխանիզմներ ձեռնարկեք, նաև ինստիտուցիոնալ, որպեսզի ըստ էության անկախ անձանցից, անկախ իշխանություններից այս մեխանիզմը ըստ էության լինի թափանցիկ և երեխայի իրավունքը լավագույնս լինի պաշտպանված, ինքը իհարկե գործընթաց որպես այդպիսին կարող է լինել, բայց այդ գործընթացում չպետք է լինեն ապօրինություններ, դա չպետք է լինի բիզնես ոմանց համար, և սա պետք է, այո, նորից եմ կրկնում, գործընթացը պետք է լինի միայն և միայն մեկ նպատակով՝ երեխաների լավագույն շահի պաշտպանությամբ։ Խնդրեի նաև ձեր հաջորդ գործնեության հաջորդ ընթացքում համապատասխան մեխանիզմների, ինստիտուտների մշակում այս առումով ուշադրության տակ պահեիք։ Պարոն Պապուհան, մի կարևոր դիտարկում արեցիք, ես ուզում եմ դա առանձնացնել և տարածել իրավունքների պաշտպանության ողջ համակարգի վրա։ Ցանկացած ոլորտ պետք է ունենա ինստիտուցիոնալ հիմք։ Ես իմ ելույթում օրինակ մեկ օրինակ բերեցի կալանքների հետ կապված։ Եվ այո, դուք ճիշտ եք ասում, չպետք է որևէ փոփոխություն, այնպես պետք է ինստիտուցիոնալ հիմքերը դրվեն, որ որևէ փոփոխություն կախված չլինի փոփոխություններից, կլինի քաղաքական փոփոխություն և այլն։ Եվ ես համաձայն եմ ձեզ հետ, որ այս ոլորտում դեռ անելիքներ կան, և ես ասեմ ձեզ մեր գործընկերների հետ կառավարության, մենք նաև նույնպես այստեղ աշխատանքներ ենք հետանում։ Շնորհակալ եմ, որ դուք որպես ազգային ժողովի պատգամավոր և ազգային ժողովն է այս հարցին ուշադրություն դարձնում, որովհետև սա նաև նպաստում է հանրային իրազեկման բարձրացմանը։ Շնորհակալություն։